Հարաբարև հայ հորիզոնի սիրելի ագնթիրներ, Թակաժահրին բաջարած երկու դարվան բարդաթիր դնագեցութենեն հետո, այսօր հոմի լավալի շուշի մասնաճյուղի դոնավաճարը իր թռները կպանա ուրախություն և հույս ներշնչելով համայնքի կյանքեն ներս։ Aujourd'hui, nous avons le plaisir d'avoir parmi nous les invités distingués de la municipalité de la ville de Laval, Madame Christine Poirier, conseillère de Duvernay-Pont-Vieux, Monsieur Vasilius Caridogiannis, conseillère de Labor et Plouf, Monsieur Claude La Rochelle, conseiller de Fabreville. Merci d'être parmi nous aujourd'hui. Այսօր երբ իրականություն դարձավ այս դոնավաճառը, ինչ են ձեր դրամատրությունները? Հիմա դրամատրությունները շատ բարձր են, որովհետև մեր ուգես ամիսները, որ բավական դքնաճանս եմ ընկերուիները բոլոր, գամավոր ընկերուիները բավական աշխատեցան, և երբ որ այսօր աս արդյունքը տեսանք, այսպես սրահը զարդարված ջող, մարտերով լեցուն, անշուշտ դրամատրությունները շատ-շատ բարձր են, շատ-շատ բարձր են։ Այսօրվա գնկամայրությունը ինձ համար շատ սիրտից խոսեր, որովհետև 30 տարիները ավելի հոմուհի եմ և առիթը նոր ստեղծվեցա, որ ինձի ընձայվելի գնկամայրությունը ստանցնել և ինձ համար շատ կարևոր էր, որ իմ բաժինը սպերեմ հոմին։ Այո, միշտ աշխատենք, միշտ կնենք, սակայն հիմա տարբեր գործով քաղաքապետարան են ներս և քաղաքապետարան են քոլիգները սալ ներկայ էին այսօր և մեզի բոլորն կաչալեցին և մեզի համար շատ կարևորը հոմին կաչալերանքը։ Այսօրվա օդար ներկայացուցիչները քաղաքապետարանի հուսամ լավ դպավորություն ունեցան մեր մասին, ինչ էին իրենց դրամատրությունները, դպավորությունները։ Շատ լավ դպավորություններ ունեցան, շատ ուրախ էին, շատ դեսան, թե որքան մենք միասին ենք, համերաշխ աշխատինք, իրարու հետ շատ կեղեցիկ բաներ պատրաստված են հոս դոնավաճարին և դեսան, թե որքան կործ գնենք, որքան չանք կտապենք, որքան կաշխատինք, իրենց համար ադիկա շատ մեծ ուրախություն էր։ Շնորհակալություն, ձեր բոլորին վարձ կգադար։ Շնորհակալ ենք։ Եդեք երբ որ հոմուհի ոգինգա բոլոր աշխատանքները գտեթևնան, այնպես որ հեզասա հնթացավ ընդհանուր առմամբ, անշուշտ մեկ ուգես ամիսի ավելի արդեն մենք նախաբադրասական աշխատանքները դարինք հայկական ուտեստեղերներու վերապերյալ, մեր սովորական մանթուն և այլն և այլն, բայց մնացյալ աշխատանքը այս դարի վարչությունը դարբեր որոշումը արած էր, որ բազարին ծևը փոխվեցավ, եղավ բազար է աղ, արվեստ և բազար, ուրեմն դարբեր արտիստներ կան, արվեստագետներ կա, որ եկած են իրենց աշխատանքը ցուցադրելու և զանոթացնելու, հետևաբար մենք, ինչ որ մենք մեր սովորական բազարը, որ գնենք հակվելիք և այլն, անոնք զանցարինք և կենտրոնացանք խմորեղենի, անուշեղենի, հայկական մեր արարգաները, որ Հայաստան են գպերենք, կամ ուրիշ դարբեր դեղերը գտնենք, նաև մեր գաղանդի գրբակը, այնպես որ քիչ ավելի թեթև ասեմ ընթացա, բայց և այնպես վերջին օրերուն ադ հեվ աշխատանքը միշտ կա, վերջին վարգյաններու ադ նեղ մնացած վերջին ռթուշները պետք է ենենք, բայց ընկերու ինչպես որ ասի հոմուհի ոգիով եպ որ գաշխատինք կործը գտեթևնա և սիրով գաշխատինք, մեկ ընտանիքի պես, այնպես որ
ուրիշը սելիկ չեմ գրնար գտնել, բարձաբես միան բոլոր մեր նվիրադուներուն, ընկերուհիներուն, մասնակցողներուն, բոլորին սրդանց շնորհակալություն գհայտնեմ, առանց իրենց աջակցության, առանց ընկերուհիներուն մասնակցության, զոհողության, երկար ժամերը, որ կդրամատրենք, եթե հաշվենք, հազարավոր ժամ գլի մեկ դարվա մեջ, բայց եւ այնպես գնեղվին, գհոգնին, գքանկադին երբեմն, բայց եւ այնպես վերջավորության, երբ որ այս պատկերը կտեսնեն, բոլոր հոգնությունները կերթան։ Շնորհակալություն եւ բոլորիդ բարձ կգադար։ Շնորհակալ ենք ցեզի նաեւ, որ դուք մեր գողքին եք եւ մեր հայդարարություն, ցեր հայդարարություններով հանդես կգաք մեր ժողովրդին իմացնելու մեր անցուդ գադարած աշխատանքներում մասին։ Ցերալ բարձ կգադար։ Ինչպիսի բաներ կվաճառվին այսօր այս գրբագեններ։ Այստեղ կվաճառվին խմորեղեններ, որոնք հոմի ընկերուները մեր սրահեններս պատրաստած են, ունինք բանիրով բյուրեք, ցիտաբդուղով բյուրեք, շաբի ետ և տահինով հաց։ Իսկ մնացյալը ընկերուներ, որ օժանդակած են այս ծերնարգին, իրենց դան մեջ պատրաստած և նվիրած են մեզի, որպեսի վաճարենք, և ունինք համագիրներ, որ իրենց օժանդակությունը բերած են վաճարքին։ Ասենք բոլորը շատ ուզված ուտեստեղեններն են, որ լավ եկամուտ կբերե մեր բազարին, բայց ասենք պատրաստելու համար ընկերուներուն զոհողության չափը չեմ գրնարսել։ Շատ հետաքրքրական գտվի համասկայինի գրբագը այսօր և հարուստ հավաքածոմը կներգայացնե։ Ինչպիսի կիրկեր կվաճարեք այսօր դոնավաճարին։ Մենք այսօր ներկայ ենք հոմի բազարին Լավալի և կվաճարենք մանգական և անշուշտ մեր հին ավանդական կիրկերը, որ ունինք, կիրկերը, որ ստացած ենք Հալեբեն և Լիբանանեն նոր ստացած կիրկեր ունինք և նաև խաղեր ունինք։ Շատ թրագան մտնոլորդ կար, շատ հաճող և ուրախ մտնոլորդ, մեր բոլորին վարձ կգադար, հոմի ընկերուհիներուն մասնավորապես, առաջին դարին էր, որ կմասնակցիմ խմիչքները շինելու այս բազարին, սո շատ լավ էր, շատ ուրախ ենք և բոլորին վարձ կգադար և շնորհակալություն։ Ամեն են ջող գրբակներ են, մեկն է հոմի այս գրբակը, ուրեմն ընկերուհի Սոֆի, ինչ կվաճարեք այս գրբակներս։ Այսօր ուզեցինք ինչպես ամեն տարի նորեն ընդունել մեր հայության, ավելի լավ ժպիտով, առանց մասկի, ավելցնելով գողովներու մեջ հայկական մեր համն ու հոտը և կեղեցիկ բզդիկ կաթիլներ թրինք մեր արվեստի մասին ցույց տալու կավատներու վրա և այսպիսով կուզենք ջոխացնել մեր հայկական դուները։ Ամեն տարի սովորություն դարձուսած ենք, որ ամենահաճելի մասը նոր տարվա շրջանի զարդարանքներն են։ Բախտ ունեցանք, որ այս տարի ընդհանրապես միշտ, ընկերուներ ունեցանք, որ ցերային աշխատանքի մեջ շատ լավ են, բավական ասենք զարդարանքներ առանց ոչ մեկ արժեքով շատ կեղեցիկ բաներ զարդարեցինք, իսկ անշուշտ կան նաև, որ քննվեցավ վարչության կողմէ, ուրեմն ինչ յուղ դոնենք նոր դարին, որովհետև դարի մնե, որ մեզի բոլոր դարեկան մտահոգությունները դուրս կհանե, ուրախություն մեր հոգիներում մեջ կվարի, այնպես որ ինձի համար և մնացյալին համար կգարձեմ, որ նոր դարին ամենակարևորագույն շրջանն է համայն աշխարին, որ անցնենք հինը, թիմավորենք նորը և հուսալով, որ ասված բարի փախտերով
մանավանդ մեր հայրենիքին ուրախ լուրերով մեր հոգիները ուրախացնենք։ Անտոնի Քեշիշյան, առաջին անգամ կմասնակցեմ հոմի աս ցուցահանդեսներում բազարներում մեջ։ Իրականությունը կոհեմ բավական մարդիկ եկավ, ավոր էքսպերիենս մներ ինձի համար, որովհետև գուզեի գոր, որ ես հայկական ցուցահանդեսներում մեջ մասնակցեմ միշտ, որ մարդիկ ճանաչեն մեր սերվիսը, որ գուտանք որ։ Մենք բոլոր տեսակ բջջային հեռախոսներու սերվիս գուտանք, իբր նորոգություն, լապտոպներու նորոգություն և նույն ժամանակ իրենց էքսեսուարները գծախենք որ։ Բարև ձեզ, աս կորձերիմ կորձերս չեն, Նուշիկ Քադյանի կորձերն են, բայց ուրախությամբ իր դեղը եկած եմ։ Օրիժինալ կորձերուն դբակրված ծևն են, print, կամ reproduction, և ընդհանրապես հայկական թեմաներով են, լահին մոտիվներ, լա անմորուկ ծաղիկները։ Ես Թալին եմ Պապազյան, իմ ասենք աշխատանքի անունս Թալին Զարթ է, որ անգլերենով Թալինզ Արթ և գամ հայերենով Թալինզ Արթ։ Ես գներգեմ գկծեմ սերամիկի գամ թերակոտայի վրա, հողե հաներու վրա, գամ սերամիկ։ Ուրեմն աս նուրերը Հայաստանեն գպերեմ և ես գներգեմ, մնացածը Կանադայեն դարպեր դեղերը գպորձեմ հետ օրիժինալ յուրահատուկ բաներ գդորներ գտնել, որ հրամցնեմ ժողովրդին։ Նաիրյան կպատրաստվի Հայաստան, ուրեմն բաժնողը Թորոնտո է, բայց ես ալհոս խանութ ունիմ, Սանդոգոթ Էլիքսիր, որ ունինք ասպրոդյույները և միշտ կմասնակցիմ հայկական առիթներուն, որ ավելի ջանցվի, ջանցված է ամբողջ աշխարհում, բայց ավելի մեր կովը գուզենք այստեղ։ Ամեն ինչ ունինք, թեմքի խնանք մարմինի, դղարմարդու և եթե գուզեք կրնակ առնել օնլայն կամ մեր խանութը։ Ուրեմն իմ բոլոր ռածներս ցերկի կորձ մոմերեն դեսագավոր ասկաղանթի բաներով, ձարերը և ամենը և հոդով են։ Շատ ուրախ եմ, որ այս առաջին անգամ լալով իմ ներկայությունս ունեցա Օգնության Խաչի աս բազարին, շնորհավորեմ բոլորին և բոլորին բարձր գդար, շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ բոլորին։ Բարև, հոս Անելգա Աշճյանն է, ես հոմոյ եմ Շուշի լավալ մասնաջյուրեն, ուրեմն ասոնք իմ սեղանս են, ասոնք բինի բեբի գսվին և collectible items են, շատ հարկի գլան օրին օրմը, ուրեմն և հոս սեղանի ծացկոց ունինք և ուրիշ տեսակ բզդիկ ավելի նոր դարվա նվերներ։ Հանոցի աշխատանքը, երբ որ մենք շապտվա ընթացքին բյորեգը և անուշեղենը բադրասեցինք, այսօր արդու թարմ ձախելու համար պուրը տրվեցավ և դուպերու մեջ կտրվի և անշուշտ կուկա անուշեղենի սեղանը ձախելու համար։ Եվ այսօրվա մեր ճաշն է սուջուխի սանդուիչը, ուրեմն հոն ընկերուներ կբադրաստեն և բոլոր անդամները, որ գուզեն ճաշակել, թող հրամեն և համով հոդով ուտեն։ Ես Կանադա եկա, հոմը եղավ իմ ընտանիքս, անշուշտ ես ընտանիքս երբ որ բաժնվեցա, այնպես որ երբեք ինձ ինքս օդար դեղ չսկացի, երբ որ հոմին մեջ մտա, հոմը ինձի համար մեծ նշանակություն ունի։ Եվ այսօր, որ գտեսնեք ազդոնավաճարը, որ 25-րդ դարին ըլալով կգազմագերբվի, իսկապես իրար կով քալու ուրախությամբ աշխատելու վայրմն է։ Կոչ կուղեմ, որ ամեն մարդ կա և հոմի անդամը լա։
Հայկական գրբագեն է, ամեն դարպավես, ունինք անցերոցներ, կեղեցիկ ֆուլարներ, այպուպենով, թրջնակիր ֆուլար ունինք, շատ կեղեցիկ, դարերը գան, որ այս տարի նոր Հայաստանեն ստացանք, կեղեցիկ ծերքով եղած ձագամաներ ունինք, Մայքլ Արարմի պլեյթը ունինք, եվ շատ ուրիշ բաներ գան. Որեմ այս կեղեցիկ օրը, Սուրբ Ծնունդը երբեք առանց Հոմի բազարի չլար, մեր սպասումն է միշտ ասիգա, և իսկապես Սուրբ Ծննդյան մաղթանքը մշտապես դալու մասին է, ոչ թե առնելու, նվեր ստանալու, այլ դալու մասին է, և Սուրբ Ծնունդը ճիշտ այդ հոգինը փոխանցել, որի մարմնավորումը Հոմն է, իր բոլոր կողմերությամբ, ուրեմն դալով մենք գնմանինք Աստուծո, և դալով է, որ մեկս մյուսին երկարակեցություն և կյանք կբարգելենք, Աստված ծերվաշտը կադարն է, հաջող տարի կմաղթեմ բոլոր կազմին, մասնագիցներուն և կամավորներ։ Հոմը իր աշխարհասփյուռ գազմագերբությամբ, իր աշխարհասփյուռ նաև մասնաճյուղերով դկնաճան աշխատանք կդանի ժողովուրդիս հետ, ժողովուրդիս համար նշանապանով, միշտ նեցուկ կանգնելու մեր հայրենի ժողովուրդին, մեր ըսփյուռքի ժողովուրդին, Արցախի ժողովուրդին։ Ձեզի հետ էր Սոնա Տիտիզյան-Գեդիգյան, Հայ Հորիզոնեն, Մոնտրիալ։Բարև ձեզ, այսօր դեղի պիտի ունենա ասկային ընտանուր ժողով գիլի գյոգատողի գոսության անտիլյասի մայրավանք են ներս։ Սույն ժողովին կքննարգվի ասկային գետրոնական վարչության գործունեությունը։ Այսօրվա ասկային ընտանուր ժողովի օրագարկը պիտի փականա երկու գլխավոր մասերը։ Առաջին ասկային գետրոնական վարչության գրոնական ու քաղաքական ժողովներու դեղեկատքերու ներկայացում և քննարկում, երկրորդ հետևյալ նյութերու հագիրջ ներկայացում և ավա քննարկում։ Ընդանիք, Հայագերդում, երիտասարդություն, Հայաստանի և Արցախի հզորացման մասնակցություն և Սփյուռքի վերագազմագերպում։ Ածնող շրջանը եղավ Տակնավարից, հարին ամբողջական արումով, Տակնավարից ողջ մարդության համար, համաճարակին ստեղծած ծանր պայմաններուն հետևանքով, Տակնավարից մեր ժողովրդին համար, Արցախի պատերազմին մեծ տիվով զոհերուն ու պատճառած ահավոր հանդուններուն հետևանքով։ Վերջապես Տակնավարից, հատկապես
իմպանանի հայության համար, Բեյրութի նավահանգիստին պայթուհին և ընկերատնտեսական վիճակի պատկերացման հետևանքով։ Բոլորս, առաջին կամ նմաս չապով, ապրեցան հիշյալ տակնապները մեր ամենօրյա կյանքի մեջ։ Երբ հետաքրքրած ակնարկով նայինք մեր ապրած մռայլ տարիներում, կրնանք մի այնպիսել, հար քեզ Աստված, որ հակառակ մեզ շրջապատող ազնվազան ու այլազան դժվարություններում մեզ հեռու բահեցի ամեն տեսակ ճարիքները։ Հար քեզ Աստված, որ եկեղեցու ժողովրդին ու հայրենիքին ծառայելու մեր հավատքը ավելի գրանեցիր ու նվիրումը ավելի ամրացուցիր։ Մեր գաթողոսության մեծ դամ ընգրի գյոգաթողոսության կերակույն օրենսդիր ժողովն է իր ռազմավարություն և կաղականությունը գժշտե հարաջիկա 4 տարիներու գործունեության։ Եվ մեր թեմերը բնականորեն և գաթողոսությունը մեկ ամբողջություն են։ Կաշխատինք մեր ժողովրդին համար, մեր եկեղեցվո համար և մեր հայրենիքի զորացման համար։ Եվ այդ առումով մեր դանհիմերը պետք է ամուր պահենք, որպեսզի քալիք սերունդները ապահովենք և երաշխավորենք։ Եվ այդ օր համար ընելիք շատ ունենք բոլորս, բայց ամենայն կարևորը մեր նոր սերունդի մեջ այդ ոգին հայեցի, հայեցի թասիրագությունը, քրիստոնեական թասիրագությունը գերդելով իրենց մեջ ապահովենք վաղվան այն առողջ սերունդները, որոնք իսկապես դերը բիդելան մեր արժեքներուն, մեր սրբություններուն և մեր ժողովրդի արդար իրավունքներուն։ Հայ եկեղեցին, ինչպես նորին սուրբոզություն դերդեր արամարաչին վեապար գաթողիկոսը գսե, միայն շենք, գառույց, վարչական գետրոն չէ, այս ժողովրդի կյանքի ներս և ներշնչող և շնչավորող ճշմարտությունն է։ Հավաքված ենք Անտիլիասի մեջ, Մեծիդան ընկերիքի հայրապետական աթորո գետրոնի մեջ, եկած աթորո բոլոր թեմերեն, որպեսի մասնակցին ասկայուն ընդհանուր ժողովին, վեապար հայրապետի նախակահությամբ, որուն նպատակն է այսպես վերավորագավորել, վերարժևորել, նոր շունչ և նոր թափ տալ մեր բոլոր ինքնորոշունեության, հատկապես թեմական կյանքի ներս և ծխական կյանքի ներս, որպեսի վերանորոգ թափով շարունակենք որպես հայ առաքելական եկեղեցի, հայրապետական աթոռ Մեծիդան ընկերիքի գյուղատնտեսության մեր ծառայությունը բերել մեր ժողովրդի տանգակին ծավակներով։ Ընդհանուր մեր կյանքը լավ է, այո, շատ ծերնակները միշտ կան և անշուշտ ասկ COVID-ի վաճարով քիչ նկարացավ բաները, բայց հիմա երբ սկսանք արդեն լավ բաներում մեջ ենք և առավել մենք Հայաստանի հետ ջեոգրաֆիկ բանով մոտ ենք գսելով, միշտ այցելությունները, միշտ մարդ այցելությունները միշտ ալգան մեր մոտ։ Մարտագերդումը կամ հայագերդումը ըստիս գսկսի փոքր դարիքեն դպրոցեն եւ երբ դպրոցներու վիճակը գտեսնենք առանց ստորակնահատելու գադարված աշխատանքը գտեսնենք նահանջ մնայ մեր դպրոցներեն ներս, այն առումով որ շատ են այն ծնողները այսօր, որոնք իրենց ծավակները գզերգեն հայ դպրոցեն եւ ասի ցավալի երևույթ մնե, անհրաժեշտ է փոքր դարիքեն ճիշտ ձևով, ճիշտ տասիարակը, ճիշտ մարդը լա, որ այդ երեխան թե հայեցի իմաստով և թե հոգևոր կամ ազգային իմաստով պատրաստված ներկայանա հանրության։ Այսօր իրապես կսեմ ամեն դեղ առանց բացառության իրական մարդու բագաց կա։ Այսօր մենք ունենք դերեկակիրմը, մոտավորապես 350 դերեկակիրմը, որ գամպոպե բոլոր այս գործունեությունը, եւ երբ որ նայենք այդ գործունեության եւ դեսենք վեհապար հոր ըրած գործունեությունը եւ աշխատանքը, գտեսենք որ այդ բոլոր դակնաբներուն դիմաց մեր գործունեությունը եղած է ալ ավելի մեծ,
al aveli așcuj, eu menc hoc dar ațeng mer jogovurtin ascain, mșaguitain, dândesagan, arohçabahagan, yerdasartagan, polor marzeren ners, ev mșagatzeng haraperutyunner ve apar hor ղեկավարությամբ եւ արդեն իսկ ինքը եղած է մեծ գործունյա ուժը այս ժողովին ինքը մշակած է մեծ հարաբերություններ լադի հրոմի բաբին հետ լադի հայաստանի ղարավարության հետ լադի արցախի ղարավարության հետ լա բոլոր աշխարհի ղեկավարներուն հետ եւ այսօր զարմանալի չէ որ տեսնենք որ մեր վեհապարը նորին սուրբ ուժություն դեր արամ առաջին գաթողիկոսը ընդրվեցավ համաշխարհային եկեղեցիներու նահակա եւ ասի իրեն Parțăr Harcanche Așhari Gome. Așuște mezeamar mezu rahuțiune a Jovin Masnaghiți Tarnal, vor o vedev Gucan Cost, Nerșin Cevelu, Uriște Meren, Orin Agner Arnelu, e verce aves vehaparin, uruțiună, e irnergaiuțiună, mezeamar șat Nerșin Celie. Սուրյո բարական դագավին դժվար բարավեմաններ ու մեջ է այսինքն հիմա ամենը դժվար բայմա դժվարությունները որ ունենք որ ժողովրդի ճամփորդությունը գա այսինքն immigration tours կելես սուրյային մենք այդ դժվարությունը ունենք մեր երդասարտյունը բահելու ամենը դժվար բայ մեր թիմակրավում ասի այս աշխատանքը ասի պետք է լագը գարձեմ Կաչադերյագ ենք որ գիտի գյուղատնտեսություն անցնող դաստամյակներուն տածքին կարևորագույն գրվանը եւ գետրոնը դարձավ սպիրկի ղեկավարության եւ սկզբի վերագազմագերման աշխատանքներուն մեջ եւ ներկա 21-րդ տարու հատկապես Արցախի պատերազմին իդ սպիրկեն եւ հատկապես մեծիդանն գիտի գյուղատնտեսության ագնգալությունը ժողովրդին գոմե իր կորձնեության եւ ծառայության մեջ շատ ավելի մեծ սպասումներով պարոսին ման բիդի պայլի եւ ինչպես հետ ցեղասպանության սպյուրքը մեծ դանին գլոգատոյոստյան ջամփով իր տերագադարություն ունեցավ այսօր իր թեմերի հետ միասնաբար զորավիկ բիդի գանկնի եւ նորանոր այս 21-րդ տարու հայության դիմակրաված մարդավերներուն դիմաց անգամ եւս ղեկավարի տերագադարության մեջ մնանով ինչպես միշտ շեշտված է ծառայությամբ եւ նվիրումով բիդի աշխատինք վերագազմագերվել սպյուրքի մեր բոլոր հայ քաղաքտուճախները Կյանքը պայքարի կյանք է։ Մենք այս է, որ երբեմն գմորնանք։ Բիդի պայքարինք, որպեսի մեր այս քաղուտները բահենք, հատկապես արևելյան քաղուտները, որոնք իմ հասկացողությամբ մայր քաղուտներ են։ Արևմուտքը վերջին հաշվով ընդհանրական մեծ օվկիանոսի մեջ ապրող, ասենք, իրավիճակը կպատկերացնի, բայց արևելքի մեջ մենք մայր քաղուտներ ենք, խոր արմատներ ունեցող։ Օրինակ Կարելի է պատկերացնել, որ ադրբադագանի հայոց թեմը քոյություն չունենա օրմը։ Հայաստանի սահմանագից մի քանի ժամ են արդեն ինքնաշարժով մենք գանցնենք Հայաստան եւ գվերաթարնանք օրինակի համար մեր թեմեն, որպես սահմանագից թեմ։ Կարելի է պատկերացնել, որ 850 դարվա օրինական հաստատված թեմ լալով օրմը քոյություն չունենա։ Ուր գտնվի Թաթյոս Արաքյալի քերեսմանը, ուր գտնվի Սուրբ Ստեփանոս բանկը, Ձորձորի բանկը, Մեկ խոսքով պատմական Հայաստանի ամբողջ սահման տարածք եղած է այդ թեմը։ Ինչպես կարելի է հրաժարիլ նման մեկ, ասենք, հողատարածք է։ Ճիշտ է, այսօր Իրանի իսլամական սահմաններում մեջ կգտնվի հանրապետության, բայց ադիգա չի նշանակել, որ մեր պատմական արմատներեն պետք է գտրվինք մենք այնտեղ։ Հետևաբար իմ պատկերացումս այն է, որ այդ պայքարի ոգին մենք զորացնենք մեր մեջ, պայքարի ոգին մեր ինքնությունը բահելու հատկապես միջնարևելյան երկիրներում։ Մենք ուշադիր պետք է լինենք մեր գդարած աշխատանքին, դված արդյունքին եւ ոչ թե ցևին։ Տբրոցունին ունենք, բայց այդ տբրոցը իր տբրոցական դարաշրջան ավարտել են իդ այդ հայուն ցանկի մեջ որքան հայկականություն արմադավորեց եւ որքան իրեն դեպի հայկական ինքնության եւ հայկական իր պատկանելիության ցանկը ներգրավեց։ Այն հասարակ կսենք եկավ
avardet skenats urechen gider edeva per mian tbrotsa che vayn polor garyutsnere voronk meng stegzetsink odarutyan mech vorpesi ait polor garyutsnere hamakorzaksa par miasnapar gadaren irents bardaganutyun vor e mer haykagan vatkanelutyan inknutyan bahbanman Հունաստանի բարակային դժվարությունը այդ է, գսեն մարդուշ չի գա, երիտասարդությունը կհեռանա, բայց գործնականորեն զանոնք ետ բերելու, երբ որ քայլին առջև կգտնվինք, գործնական քայլեր չգան, խոսքերու մեջ են։ Գմախտեմ, որ վեհապարի հայրաբեդի այս թեմերու վերագազմագերբում, սպիրկի վերագազմագերբում, այս ընդհանուր համահայկական համասպիրկյան ծրագիրը Բոլորս քիչ մը զորագոչի ընտարգե տանտաղ ենք բայց այդ մեկը գոչ մնե ասում եմ ահազանգ մնե որ այս աշխատանքը կնենք ասկայն ընդանուր ժողովը որ ամեն 4 տարի գումարվի անդիասի մեջ մայրավանքի մեջ նպատակները մեկը այն է որ ասկը պահպանվի, հայագերդում շարունակվի և մեր արևմտահայերենը պահպանեք։ Եվ ադիկա վեհապար հայրաբերին և պատգամավորներուն առաջնահերթ մտահոգություններեն մեկն է։ Այսօր ընդունիք, որ սպիրկահայության ղեկավարման սպիրկի գազմագերպան հիմնական հաստատությունները գարուսենը կգտնվին Այս քաղաքտերում է լա մեծան անգելիկո կաթողիկոսություն, լա միությունների համասկային հոմենտմենի գետրոնական վարչուներու գետրոնադեղիներ, լա այլ հարավանությունների կաթողիկե եւ ավիդարանական հարավանությունների գետրոններ, կրասենյակներ, սակցական գետրոններ, դեպա պարս բոլորը հատուկ շեշտալումի դակ կարնեն այս քաղաքտերուն անհրաժեշտությունը։ Ճիշտ է ծեր նկատողությունը, որ այս քաղաքտերը գանցին մեծ վերիվայրումները։ Սուրիալա, Լիբանանալա, այս վերիվայրումները նորություններ չեն։ Ճիշտ է, այսօր հաստատված են եւ ընկերային դեսական բնույթը ստացած են, ինչ որ քաղաքական են եւ մանավանդ զինվորական ավելի վտանգավոր դարձած է, որովհետեւ նաեւ ստեղծած է այնպիսի կասություն, որ երիտասարդությունը հաջող իր աբական չի դեսնեն այս երկիներու մեջ։ Բայց եւ այնպես պետք է ընդունի, որ քաղաքները պիտի շարունակեն կոյադևել, ոչ միայն իրենք իրենց համար, պետք է Լիբանանի հայությունը, Սուրիայի հայությունը ոտքի մնա ամբողջ սփյուռքին համար։ Մեծիդան ընկերության Անունը նույն ինքն մեր բոլորիս կոնեքշն չէ, հավատ, քույս եւ սեր, որովհետեւ ամեն քսալ մեծ ընտանիք մը կգազմենք եւ այդ ընտանիքի որպես անդամներ ու ողալ կգտնվինք, մեր ներդրումը ու ախորքյան պիտի բերենք, որպեսզի կարողանանք աստուծո փառք տալ եւ մեր աբական առավել եւս փայլուն դարձնել։ Նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին կաթողիկոս Սրճագաձե Սպյուռքի դարի։ Այսօր Սպյուռքի մեջ կարևորագույն մարդահրավերը հայաբահբանումն է։ Եվ հայաբահբանումը գպարկավաճի հայ տբրոցով եւ հայ եկեղեցիով։ Ցեզի հետեր Սիլվա Սողոմոնյան, Հայ Հորիզոն, Լիբանան։Հորիզոն ցեզի հետ է այսօր Մոնտրեալի Հայ Գետրոնի Ավետիս Ահարոնյան սրահեն ներս, ուր դեղի ունեցավ ճավախքին նվիրված ծերնարգմա։ Ծերնարգը գազմագերբված էր Հայ Օգնության Միության Կանադայի շրջանային վարչության կողմէ, իսկ օրվա պատգամապերը հատկապես հրավիրված էր Հայաստանեն հոմի ճավախք հիմնադրամի ներկայացուցիչ Իվան Արդալջյանը։ Ընգերուի լուսին ուրեմն նախ ձեր վարձքը գադար այս ծերնարգին համար շատ հետաքրքրական զեգույց մներ, շրջանային վարչությունը ինչու կարևոր կդեսնե ճավախքի մասին այսպիսի ծերնարգներ և գործունեություն դանիլ։ Շատ բարձ է ընգերուի համար, չի գրնար Կանադայի շրջանային վարչությունը չմտածել այս մասին,
արդեն այս քաղաքարներ օկնության նպատակով շատոն ծրագիրներ սկսած են եւ պետք է ասել 20 տարի են ավելի է ի վեր, որովհետեւ եւ որ չավախահայություն գսես, հայություն է եւ հայը ուր որ մեզի պետք ունի, մենք գալ մեր գարյության չափով պետք է հասնենք իրենց։ Անիգա մեծամասնության մասուշ նույթական օգտագարություն է, ծրագիրներ ունին, քիչ առաջ տեսեցինք զեկույցապերը, հետաքրքրական էին, մենք ուզենք, որ իրենք ապրին դնդեսական ընկերային փարվոք վիճակի մեջ։ Եվ իրի շարունակենք օգտագարել լալ իրենց միշտ։ Շատ շնորհակալենք ձեր վարձ կգադար։ Սիրով։ Երույի Արմինե, գիտենք, որ Չավախքը միշտ ալ կենտրոնական վարչության օրագարկին վրա է, ի՞նչ ձևի աշխատանք կդարվի աշխարհով մեկ կենտրոնականի կողմէ։ Կենտրոնական վարչությունը միշտ կմղե իր միավորները, շրջանները եւ բոլոր մասնաճյուղերը աշխարհասպիր գաճակցին ամեն ձևով եւ ի՞նչ ինչպես որ գրնան, ինչապ որ կարողություն ունին անշուշտ, այսօր հոս Մոնրեալի մեջ Կանադայի շրջանային վարչությունը ծերնատրած էր ընկեր Իվանին ներկայությամբը, շատ լավ զեկույց մտրվեցավ, ճավախցիներու իրավիճակը ինչպես էր եւ ինչ դժվարություններով գաբրին, եւ հուսանք որ հաջորդին ծերնարկ նորեն հանքանագային ծերնարկ պիտի կատարվի եւ Կանադան միշտ նեցուկ կանգնած է նաեւ մեր բոլոր կենտրոնականի բոլոր ուրիշ շրջանները, Թումոյի ծերնարկը շատ հաջող էր, քանի մտարի առաջ հոմը հովանավորեց, որպեսի երդասարտներ ներգրավեն եւ մեր երդասարտական կենտրոնները ավելի երդասարտներ հաջախեն եւ ավելի հայությունը հոմ պահել է մեծ նպատական շուշտ։ Հիմնադրամը ստեղծված է 2001 թվականին եւ դարիներու ընթացքին հիմնադրամը հիմնականը ծառայած է այս 3 երիտասարդական կենտրոններուն համար։ Հիմա այդ հիմնադրամին առաքելությունը ավելի կբյուրեղանանը եւ սկսած ենք ներդրումներ ծրագիրներու համար օգտագործել այս հիմնադրամը եւ նաեւ որոշ գումար մգա, որ մենք մեկ կոմ գբահենք, որ իբրև անցեր մխելի, որպեսի աբակային այդ գումարը երթալեն շատնա եւ ունենանք բաղուստային գումարներ մեր ծրագրերուն համար։ Իվան, ինչու համար կարեւոր է ճավախքի օժանդակությունը։ Ճավախքի օժանդակությունը կարեւոր է, ինչպես որ ոե մեկ հայկական շրջանի օժանդակության, մանավանդ պատմական հայկական շրջաններու, Ալլա դիգա Հայաստան, Ալլա դիգա Արցախ, Ալլա դիգա Մուսադաղ կամ նույնիսկ Քեսաբ եւ նաեւ Ջավախքը, որովհետեւ մեծ թիվով հայեր գաբրին անդեղը եւ որոշ գարիկներու պետք ունին։ Ուրեմն մենք կուզենք, որ այս հայերը իրենց հողերուն վրա մնալ, ինչ որ հասկացանք զեգույցեն, սակայն ոչ այդ մեր թասական ցևերով, ինչ որ ինչպես որ մենք սփյուռքը կբահենք։ Ուրեմն ինչ ցևեր կա, որ այս հիմնադրամը նկատի առած է աբակային։ Հիմնականը մենք կփորձենք ներդրումային ծրագիրներ ապահովել եւ որոշ ժողովուրդը ապահովել որոշ կորձերով։ Հիմնական ծրագրերը, որ գուզենք որոն անոնցորակետրանալ, քորքակորձության ծրագիրն է, խորտատվական գրասենյակներ բանալերու ծրագիրն է եւ հույսով ենք, որ 2023-ին այս 2-3 ծրագիրները կիրականացնենք։ Ինչ կվերաբերի Թումոյի մեկնարկը, որ կատարվեցավ, ինչպիսի արդյունք տվավ մինչև օրս։ Թումոյի հետ համագործակցությունը շատ թրագան կնկատենք, որովհետև գրասենյակը, Թումոյի ծրագիրը սկսել են վեր մեր աշակերտության թիվը շատ մեծավ, 360 աշակերտ միանգամեն բարձրացավ, միև նույն ձևով գենտատրենք, որ ախալցխայի մեջ մեր Թումոյի գրասենյակը, դասարանը որ բանանք, նույն ձևով թիվերը պիտի շատնան եւ
Tumoi het mer hamakorzaktsyuna mez gbardatre vor ait tivera hasnenk michev 1500 ashagerdi hachort 2 darva antatskin aisinken ahakin ashghadank unik tanelu yev ait mardaharavera meng sirov entunetsink vorovedev tragan gnakaten yev ait kam mez ashager tivov ashagerdneru vra astetsyun unenala tragan astetsyun unenala gahamareng shat lav pan javakhki hamar. Իսկ ասենք աշակերտներուն թիվը շատ էր Թումոյի, ինչ ձևով պիտի օգնեաս մեծ աշակերտներուն թիվը իրենց հողին վրա բահելու։ Թումոյի հետաքրական ծրագիրը ան է, որ իրենք տարբեր 15 ոլորտներու մեջ մասնակիտական ուսուցումներ կմատակարարեն աշակերտներուն, իրենց կհամտեսեն տարբեր ոլորտներ, լա web design-ը, լա video editing, լա ստեղծակ, լա խաղերու բան ծրագրավորում եւ այսպեսի նման ոլորտներու մեջ, եւ այդ հետաքրքրությունը հույսով ենք, որ որոշ բաներ կարտնցնի այդ աշակերտի մեջ, որ ինքը աբակայի համար ճիշտ ձևով կողմնորոշվի եւ կարողանա այդ ոլորտի մեջ ինքը զարգանալ։ Եվ այդ ոլորտը այդպիսի ոլորտ մնե, որ Բեչունի, օրինակ համար Նյու Յորքի մեջ լալու կամ Բոստոնը լալու կամ Մոնրեալը լալու, որպեսզի ինքը այդ ոլորտի մեջ կրնա աշխատիլ, ինքը նաեւ կրնա այդ ոլորտի մեջ աշխատիլ ճավախքի ոը մեկ քաղաքի կամ քյուրի։ Իսկ վերջին հարցումս Իվան Բիդիլա ախալցխայի նորոգության մասին ինչ ունի քսելիք։ Շատ խանդավառ ենք ախալցխայի շինարարության հարցով։ Շինարարությունը սկսավ սեպտեմբերին, երկար ժամանակ է, որ մենք կփորձենք այս շինարարությունը իրականացնել եւ արդեն այսօր իրականանա։ Մենք կհամակորզակցենք լման քաղաքապետարանին հետ, որպեսզի ճիշտ ձևով լան շինարարությունը եւ ոչ մեկ խախտումներ չունենանք։ Բոլոր աբաովական բաները անվտանգության համագարկերը նկատի առնելով եւ այս գետրոնի բացումը կնկատենք ավելի խորհրդանշանական, որովհետեւ մեծ թիվով վրացիներու հետ հայերը գաբրին ախալցխայի մեջ եւ հույսով ենք, որ այդ տրագան մտնոլորդը գրնան կստեղծել եւ լարվածությունը նվազեցնել։ Շատ շնորհակալ ենք, բարի եկածեք Մոնտրեալ ծերված կգադար, իսկ այժմ սիրելի հերոստատի դոներ, դիտենք հատվածմա ախալցխայի գետրոնի վերանորոգման մասին պատրաստված հադուկ հայ հորիզոնի համար։ Շնորհակալ ենք։ Մերսի շատ։ Բարի ողջույններ Ջավախքից, Հայ Հորիզոնի անչափ սիրելի հետևորդներ։ Այս պահին մենք գտնվում ենք Ախալցխա քաղաքում։ Գրեթե 3 ամիս է վերսկսվել է Ախալցխայի երիտասարդական կրթամշակութային կենտրոնի նոր շենքի վերակառուցման աշխատանքները։ Մենք այստեղ ենք, որպեսզի ձեզ ներկայացնենք աշխատանքների ընթացքը։
սա շինարարություն է սկզբից, որովհետև այսինքն 2012 թվից ի վեր մեր խնդրանքն է եղել մեր կենտրոնը մեծացնել, որովհետև 400 աշակերտ ենք արդեն ունեցել եւ մեր տեղը մեզ բավարար չէր։ Դե մեր խնդրանքներ մի քիչ մեծացնեին կենտրոնը։ Դե իրենց հնարավորություններն էլ երևի չերներ է, այդ մեծացումը չունենք, նույն մեր շենքն են կառուցում, բայց վերանորոգում չէ սա։ Վերանորոգում, այսինքն շենքի վրա պիտի վերանորոգեին, բայց չէ, մերը քանդված է, մի սենյակ էր մնաց է, նորից սկզբից նույն շենքը կառուցում են։ Դժվարին պայմաններ ենք ունեցել, 4 տարի այս շենքի մեջ ենք արդեն, բայց մենք աշխատել ենք, մեր, այսպես ասած, մեր հայապահպան գործը կատարել ենք այս դժվարին պայմաններում։ Մի 4 տարի առաջ 400 աշակերտ ունեինք, այ շենքի այս մի քիչ վատ պայմանների համար մեր աշակերտների թիվը կրճատվեց, ինչպես դուք տեսել եք երևի մեր պարի հանդերձարանի պատճառով։ Ամեն տարի մենք 5 պարի խումբ ենք ունեցել, ամեն մի խմբի մեջ 40 աշակերտ, իսկ հիմա իհարկե պակասել են, մի 200 աշակերտ ունենք հիմա այս պայմաններում, 200 աշակերտ, եթե բարեկարգ շենք ունենանք, աշակերտների թիվը ավելի լավ կլինի։ Ծրագրերն էլ մենք կփոխենք արդեն, ինչպես ասեմ, այ ուսուցիչներն էլ, եթե բարեկարգ շենք ունենանք, նրանք էլ ավելի ուրիշ ձևի կսկսեն աշխատանքը, իրենց կատարել ամեն ինչը, ավելի հույս ունեմ, որ աշակերտների թիվը էլի նորից մենք կավելացնենք։ Մենք միշտ էլ շնորհակալ ենք մեր աջակիցներից, ովքեր մեզ այդ շենքը նվիրել են, մտածել են մեր այս Ախծխայի հայապահպանության գործի մասին, իհարկե միշտ ենք շնորհակալ, որ միշտ իրենք մեր կողքին են, միշտ աջակցում են մեզ։ Ու էլի ովքեր որ պիտի աջակցեն, մենք նորից շնորհակալ ենք իրենց։ Ախալցխայի հայկական երիտասարդական կրթամշակութային կենտրոնի տնօրինությունը, մանկավարժական կազմը եւ սաները հույս ունեն, որ առաջիկայում կունենան ավելի բարեկարգ տարածք իրենց հայապաշտպան եւ հայապահպան գործունեությունն իրականացնելու համար։ Սոնա Տոնականյան, Քրիստինա Հակոբյան, Ջավախքից հատուկ Հայ Հորիզոնի համար։ C'est le cœur rempli d'émotions vécues lors des derniers mois que je vous adresse mes plus sincères remerciements pour la confiance que vous m'avez démontrée le 3 octobre dernier lors des élections générales. Je profite de cette période des fêtes pour me joindre à vos foyers et ainsi vous faire parvenir mes meilleurs vœux de santé, bonheur, amour et prospérité. Je souhaite que vous puissiez prendre le temps pour vous recueillir et profiter avec vos êtres chers des moments d'amour et de partage. Joyeux Noël et bonne année à vous tous. Que cette année 2023 nous comble de joie. After an emotional and exciting past few months, I'd like to take this opportunity to thank you for your trust and confidence in me, as was shown on October 3rd. During this holiday season, I would like to express my most sincere wishes of health, happiness, love, and prosperity to you and your family. Take this time to enjoy yourselves with your loved ones and share great memories that will fulfill your hearts forever. Merry Christmas and Happy New Year to all. May this year, 2023, fill us with joy. Շնորհավոր նորդարի և Սուրբ Ծնունդ բոլորիդ։ Chères citoyennes et citoyens de Mont-Royal-Outremont, je tiens d'abord à souligner à quel point c'est un privilège et un honneur de vous représenter pour la première fois à l'Assemblée nationale. En cette période remplie de douceur et d'amour, je souhaite vous partager mes meilleurs vœux. Le temps des fêtes est l'occasion de mettre sur pause le rythme effréné de nos vies pour recharger nos batteries. Profitez de cette période pour créer de nouveaux souvenirs, pour passer de précieux moments avec celles et ceux qui vous sont chers, votre famille, vos amis, et pour leur dire à quel point vous les aimez.
The holiday season is also synonymous with sharing and giving a helping hand to others. As this festive season approaches, we feel more strongly the need to be there for those who are most in need. Entamons la nouvelle année avec espoir et confiance. Je vous souhaite de la santé, du bonheur et la réalisation de vos souhaits les plus chers. Joyeuses fêtes!